Paranavin ja nesuagite kusenarum of kusenaskanai. Evkim Karsko teke Glarsian Saketum, Ispes Koshot at Netralka, Taratskum, Unenkakats in Edward, Artem Devaka Jamanaka, Gedomen Taraskum, Yabenakum and Karlasat, the Astransportai Michusnerum. Esuza Maskanam Kunen Gorvetere Kusun, Incha Inashakadagriet Spasfum, who Inspetkan and Goneva Arabilevis, Virtuous, Yerek, Yev, Taras Mikaner Araj, Tabel Taraski Porika in Zarovsan, Petaev, Ashadaksen, Shatashnov, Zevian Spile, Vereka Kassine, Katmoim, Karsku Naev, Petkana Gorushaki Arzagak, Esarmov, Spetke Tultal, Vopisimereka Katsinera, Zgan, Larib, Antes Vastavel Taraskum. Շնորհակալություն հարցի համար, պարոն Բալակյան, ես արդեն իսկ նշեցի, որ մենք կազմակերպելու ենք վաղվանից սկսած պարբերական թռիչքներ, որոնք նպատակողված են լինելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերադարձապահովելուն և Կրասնադարում նույնպես նմանատիպ թռիչքներ պլանավորվում են մոտ ապագայում, ինչ վերաբերում է մեր այն քաղաքացիներին, որոնք որ Լարսի անցակետում են սպայի դրությամբ, անկեղծ ասած չեմ հասկանում այնտեղ հայտնվելու դրդապատճառը որն է եղել, որովհետև իրականում պարզ էր, որ փակ է և Վրաստանի սահմանը և հայ-վրացական սահմանը փաստացի և իրենք ունենալու էին այդ խնդիրը փաստացի, այսինքն ավտոմեքենաներով գալ ենտեղ և պահանջել, որպիսի իրենց թույլ տանք, դա ուզում եմ ասել, հիմա եկեք հասկանանք, թե դա ինչ ծավալների հետո կարող է բերել, ինչքան քանի քաղաքացի հետո այդ նույն ճանապարհով կարող է փորձեն վերադառնալ, մեր այդ քաղաքացիներին կարծում եմ իրենց խնդիրներին պետք է անդրադառնա արտաքին գործերի նախարարությունը և եթե նրանք ունեն կարիք վերադառնալու Հայաստանի Հանրապետություն, նրանց ցուցակագրի և համապատասխան հերթով նրանց վերադարձը ապահովի, որովհետև արդեն իսկ ինչպես նշեցի, չվերթները կազմակերպվում են և կազմակերպվում են կանոնավոր կերպով, ինչ վերաբերում է որևէ խնդրի, որը նրանք ունեցել են, կարծում եմ կրկին արտաքին գործերի նախարարությունը նաև ձեր հնչեցրած խնդրի հետ կապված համապատասխան հասկանալով իրավիճակը պետք է վերլուծի և համապատասխանաբար արձագանքի։ Արձագանք Պարոն Աբինյան, դիտարկենք են տեսանկյունից, որ առանց հասկանալու եկի ասել են տվել տարածք, դիտարկենք ես տեսանկյունից, չեն հասկացել, ասել են ըտեղ, ես գտնում եմ, որպեսի տվել քաղաքացիներին գոնե 48 ժամ ընթացքում պետք է բանակցել Վրաստանի Հանրապետության իշխանության հետ ու 48 ժամ ընթացքում փորձել բոլոր մեր քաղաքացիներին բերել մեր հայրենիք, իրանց պայմանները շատ վատ իրավիճակումը, տարբեր տարիքային խմբի քաղաքացիներ կան, կանայք, որ իրանց ապրելակերպը մարդիկ, որ ուղղակի իմանան, ուղղակի բառը չկա արտահայտվելու, իմ կարծիքով խոսում եմ նրա մասին, կարոնավոր ես չվերթերի մասին ես չեմ խոսում, ես խոսում եմ տվել 30 քաղաքացու իրանց հայրենիքի վերադարձի մասին, պետք է միանշանակ մտածենք, որ այդ մեր քաղաքացիներն են ու վատ պայմաններում են ու արձագանք պետք է տալ տվյալ պարեկային ծառայության աշխատողներին, իրանց պարեկային ծառայության աշխատողներին, նման վերաբերմունքը մեր քաղաքացիների նկատմամբ, իմ կարծիքով մենք նման տիպի վերաբերմունք տվյալ իրանց քաղաքացիների նկատմամբ չենք ունեցել ու սպասել են նման ձևի վերաբերմունքը ու արձագանք չտալը, իմ կարծիքով շատ սխալ կլինի։ Շնորհակալություն պարոն Դալակյան, ես կրկին անգամ վերահաստատում եմ, որ արտաքին գործերի նախարարությունը անպայմանորեն կհասկանա մանրամասները իրավիճակի և համապատասխան արձագանք կտա, ինչ վերաբերում է մեր քաղաքացիների չիմանալուն պոտենցիալ, որ նմանատիպ իրավիճակ կա, իրականում
Եկեք այդ մի վարկածով թույլ տվեք ես չկարողանամ շարժվել, որովհետև երբ որ աշխարհով մեկ հայտարարվում է պանդեմիա, սահմանները փակվում են եւ համատարած ինչ որ ֆորս մաժորային իրավիճակ է եւ ակտիվորեն մեր դեսպանատները, մեր ներկայացուցիչները, դիվանագետները ակտիվորեն սկսում են աշխատել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, նրանց ցուցակագրել, որպեսզի հասկանան ինչ հերթականությամբ են նրանց վերադարձնելու հայրենիք, եկեք ես մի փոքր կասկածանքով վերաբերեմ այն հանգամանքին, որ այդ անձին կուղակի չեն իմացել, որ սահմանը փակ է։ Այդ սահմանը փակ է, պարոն Դալակյան, եւ ես կարծում եմ, որ մեր Ռաստովում գտնվող ներկայացուցչությունը այս քաղաքացիների վերադարձի հարցով այո պետք է զբաղվի, բայց ոչ այն ձևով, որով որ նրանք հիմա ցանկանում են դա անել։ Շնորհակալություն։